Ma dove va a bere? Dove va a bere? Allora, allora, ha chi spaventa, Sara? Non è sbagliato, ma per carità. E se per resto il carro non porta a Ay doğru bir desimi bekale, kentin mezzesi. Senden kayası yok, sıkıntı var. İnsan. Valla. Bu atölyette aslında o da içi ya. Yine ben ne var da ben umayım ki. O da insan Սադրանքների չգնալ, ոստիկանների նկատմամբ չկիրառել, ինքնապաշտպանվել, պլանավորել, պայքարել, ով չգիտեր այն, ով չգիտեր, մենք եկել ենք ձեզ, ոստիկանությանը, ով է Անձամբ Աննայի նախաձեռնությունն է։ Մարդը երեք ուզում է լավ բան անի, չգիտեմ։ Դուք ինքներդ որոշեք ինչ անեք։ Սա ինֆորմացիա տարածում ինձ բացառում։ Անձնական բաժինը ասեմ ինքներդ որոշեք, կարծեք ինչ ուզում եք անեք։ Սա անտարու նախաձեռնությունն է։ Ոստիկանությունը բերման է ենթարկում իրավունքները կարողանաս պաշտպանել։ Ակտիվիստական ուղեցույցով որպեսի ավելի կազմակերպված